եւ մենք այս ամենիցի մեջ այն խոսացող մարդիկ, որ տարաբնույթ խոսում են եւ այլ եւ այլը, թող իրենց գործով ապացուցեն, իրենք որքանով են այս հայրենիքին տեր, ստատուսներից թող դուրս գան, բազմոցներից իրենց կտրեն, բազմոցներից հարմար տեղերից դուրս գան, բոլոր նրանց, ով որ բացի խոսելուց ուրիշ բանի ընդունակ չէ, ես օգտվելով առիթից կոչ եմ անում բոլոր այդ մարդկանց, եթե անգամ իրենք, ասպես ասել, շարժման մեջ չեն տեսնում իրենց, թող իրենք իրենց շարժումը սկսեն, թող իրենք իրենց պայքարը սկսենք, ի վերջո սա բոլորիս հայրենիքն է եւ հիմա նաև հետևյալ տենդենսն է նկատվում, որ ակտիվ պայքարող մարդիկ, հայրենիքի համար պայքարող մարդիկ, իրենց կյանքը չխնայող մարդիկ այսօր հայտնվում են թիրախում, այսօր թիրախում են հայտնվում։ Հիշեցնեմ, այսօր այն օրն է մեր ընկերների զոհվելու օրն է, որոնք վարանգաթաղում, որոնք Արցախում իրենց կյանքով ցույց տվեցին իրենց նվիրվածությունը հայրենիքին։ Մեր ընկերներն են իրենց կյանքը զոհել, մեր որդիներն են, այստեղ որդեգորուց ծնողներն են, որ կիրանցից սկսած առանց հիասթափվելու, առանց մի ոպե տրտնջալու եկել են, կանգնել են ստեղ։ Գոնե իրենցից ամաչեն։ Այս մարդիկ պայքար գնացեք, այս մարդիկ են ստենը։ Հիասթափվել են մի վարկյան, որովհետև հասկանում են, որ իրենց որդիների հերոսական արածը, այս երկիր պետականության կերտողները այդ մարդիկ են եղել, որոնք արել են այդ ամեն ինչը, եւ իրենք պետք է այդ ամեն ինչ հատամներով պաշտպանեն։ Ոչ մի տրտընջալ, ոչ մի հիասթափություն ես մարդկանցից չեմ տեսել։ Եվ կներեք, ասեմ ձեզ, պայքարը ոչ մի ժամով է, ոչ մեկ օրով է։ Այս իշխանություններին սատարում է թուրք-ադրբեջանական տանդեմը, դա հեշտ գործ չէ, եթե ինչ-որ մեկին թվում է, որ կես ժամով կգա հարապարակում կանգնի, ու Նիկոլ Փաշինյանը կթողնի կգնա, ես ուզում եմ խորապես իրանք հիասթափեն, տենց բան չի լինելու։ Եվ դրա համար պետք է ակտիվ գործողություններ գան, թե բութիկուն կանգնեն մեկը մյուսի, ոչ թե անընդհատ ցեղ շպրտեն։ Ես այս տարիների ընթացքում մի բան եմ տեսել, ով որ պայքարելա ամենավերջի զրկանքներին է ենթարկվել, եւ իշխանությունների կողմից, եւ այսպես կոչված չակերտավոր ընդդիմադիրների կողմից, որոնք, որ ես ասեցի, որ ինչով են զբաղված, ոչ մի բանով, երբ որ պետք է ճանապարհ փակեն, չկան, երբ որ պետք է ակտիվ գործողություններ անեն, չկան, երբ որ պետք է կառավարություն շրջափակեն, չկան, երբ որ պետք է իրենք իրենց անձնազոհությամբ հանդես գան, չկան, ասենք մենք սկսել ենք այս պայքարը ոչ թե մեր համար, մեր հայրենիքի համար ենք սկսել այս պայքարը, ով ում դուր է գալի, դուր չի գալի, ինձ ընդհանրապես հետաքրքիր չի ինձ։ Ինձ իմ հայրենիքն է հետաքրքիր, եւ այդ հայրենիքի համար մենք այս սրբազան շարժում իրենից կախված ամեն ինչ անելու է, թող չանողները մտածեն։ Արքեպիսկոպոս Աջապահյան օրերս նշել էր, որ երրորդ նախագահների, քուսակիցների, թիմակիցների առկայությունը պատճառ է դառնում, որ հանրավաքին միայն կողմից չեն, չէ՞, նաև այս տեսակետը կիսողներ կան, ինչ կասեք։ Դուք ինչ ճանաչում եք, չէ՞, գիտեք, չէ՞։ Ես հա հեղափոխական դաշնակցության անդամ եմ, Տավուշի մարզային ներկայացուցիչ եմ, ազգային ժողովի պատգամավոր եմ։ Ինչ որ մեկին խանգարելա, որ ես ընդեղ եմ եղել, որ պայքարին գա միանա, հաց եմ տալիս։ Առաջի օրվանից գիտեք, որ ես սրբազան հորի հետ միասին տեղ եմ, խանգարելա, որ գան միանա։ Ոչ թե մարդկանց այս կամ այն մարդու ներկայացումն է խանգարում, այլ ամեն մեկի անձնական ամբիցիան։ Այսօր հազարավոր վարչապետներ կան, ամեն մեկի գլխում ինքն է, ասում է, ես եմ վարչապետը, գործանող չկա, այդ զանգախողը չկա, ճառերա որ ասում են, խոսքերա որ ասում են։ Այդ քաղաքացիների վրա էլ նաև հոգեբանական ճնշում են գործադրում, նաև այսպես կոչված ընդդիմադիր կամ ոչ ընդդիմադիր քաղաքական գործիչները։ Իսկ մարդիկ, ասում, խանգարելա, ես հարց եմ տալիս, դե՞ս եմ հարց տալիս, խանգարելա, որ ես այդ շարժման հիմքերում կանգնած մարդ եմ եղել, սրբազան օրեդ միասին, խանգարելա, չի խանգարել, չէ, ես դա կեղծ թեզա, այստեղ մեր պայքարը հենց սկսել է նրանից, որ պտի սև ու սպիտակ չլինի, պտի չլինի նախկին ու ներկա, ես բազմաթիվ մարդկանց ընկերացել եմ, հենց կիրանցում, որոնք որ ժամանակի Նիկոլ Փաշինյանին են աջակցել, բայց դա չի խանգարել ինձ այդ մարդու հետ բարեկամանալուց, ի՞նչ է նշանակում, մի ի՞նչ, բաժանենք, հենց շնամուկ ուզածներն են, որ մենք բաժանվենք, մենք իրար միացնողը գտնենք, ոչ թե բաժանողը,
մի ինչքան որ մենք բաժանողը գտնենք, այնքան բաժանվելու ենք։ Կարաս թե ցանկացած ես մանգաս տարբեր մարդկանց գտնես, նախկին նախարար, նախկին արտգործնախարար, նախկին պատգամավոր, նախկին ԿՊ-յական, նախկին դաշնակցական կամ ներկա, կապ չունի։ Մեզ միացնողն է պետք, ոչ թե մեզ բաժանողը։ Եվ հենց այդ սկզբունքով է եղել այս շարժումը։ Եռագույնը նորից եմ կրկնում, պիտի հաղթի սև ու սպիտակին։ Այդ սկզբունքով եթե առաջնորդվենք, հայրենիք ու պետականություն կունենանք։ Եթե ասենք, դու գիտես ինչ կա, նախկին ես, դու ստեղ գործ չունես, այդ նախկինի ֆորմուլանով ա տվել, որն է այդ նախկինի բանաձևը, կարաք ինձ ասեք, ուզում եմ ես իմանամ, հիմա ես ուզում եմ իմանամ այդ ասողներից, որն է այդ նախկինի բանաձևը։ Ինչ անենք, կոմունիստական շրջանից սկսենք, ասենք, էսի կոմկուսի անդամաղի իրավունք չունի, էսի ՀՀՇ-ը եղել իրավունք չունի, էս հանրապետական ա եղել, էսի դաշնակցական ա եղել, էսի էս ա եղել, սա եղել, որ քաշվես կարա նախկինը լինեն, ամենանախկինը Նիկոլն ա, դուք տեսել եք խորհրդարանում, ով ասես կա, նախկին գեներալ ու նախկին ինչ, ամեն տեղ կան։ Thank you.